Սերգեյ Լավրովին։ Ձեր ընթացիկտարում սա մեր հերթական ամիջական հանդիպումն է։ Այսօր մեր կողմից քննարկված հարցերի շրջանակը բավական լայն էր եւ ներառական պայմանավորված հայ-ռուսական դաշնակցային փոխգործության ներկա մակարդակով։ Անկեղծության եւ վստահության մտնոլորտում անդրադարձ կատարվեց ինչպես երկկողմ համագործակցության, այնպես էլ բազմակողմ հարթակներում գործընկերության առնչվող հարցերին։ Երկկողմ հարաբերությունների համատեքստում ընդգծվեց միջպետական երկխոսության ինտենսիվությունը բոլոր մակարդակներում, այդ թվում ամենաբարձր մակարդակում։ Տեսանելի է նաև ակտիվ փոխգործակցությունը նախարարությունների և գերատեսչությունների միջև։ Ակնկալում ենք, որ արտադրական և ռազմատեխնիկական համագործակցության միջկառավարական հանձնաժողովների արդեն ձևաչափով նախատեսված նիստերի արդյունքով կձեռնարկվեն հստակ համատեղ քայլեր ուղղված համագործակցության դրական բարելավմանը, ապրանքաշրջանառության աճին և փոխգործակցության հետագա ընդլայնմանը։ Մեր ուշադրության կենտրոնում են մեր գերատեսչությունների միջև գործակցությունների հաջողականության և բովանդակային նոր ուղղությունների ընդգրկման հարցեր։ Իմ կողմից ընդգծվեց նաև հայկական կողմի շարք գրգռվածությունը խթանելու COVID-19 համավարակի հակազման ուղղությամբ մեր գործընկերությունը, այդ թվում ռուսաստանյան հակավիրուսային պատվաստանյութի կիրառման միջոցով։ Բնականաբար առանձնատու կանդրադարձ կատարեցինք Ղարաբաղյան հակամարտության խաղ կարգավորմանը, ընդգծելով այն ուղղությունները, որոնցով պետք է ակտիվացնենք համատեղ ջանքերը։ Մանրամասն քննարկեցինք այն իրավիճակը, որը ձևավորվել է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների նախորդ տարվա նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո ուղղված ադրբեջանա-թուրքական ագրեսիայի դադարեցմանը և Արցախում ռուս խաղապահների տեղակայմանը, որոնց ներկայություն առանցքային դեր է խաղացել Արցախի ժողովրդի նկատմամբ հետագա զանգվածային վայրագությունները կանխելու գործում։ Մենք բարձր ենք գնահատում պայմանավորվածությունների կյանքի կոչման ուղղությամբ Ռուսաստանի դաշնության ջանքերը, որոնցում խիստ արդիական է մնում ռազմագերիների վերադարձի հարցը։ Այդ ջանքերի շնորհիվ հնարավոր եղավ իրականացնել հայ ռազմագերիների մի մասի հայրենադարձումը։ Միևնույն ժամանակ ռազմական գործողությունների դադարեցումից գրեթե 1.5 տարի անց Ադրբեջանը, խախտելով միջազգային մարդասիրական իրավունքը, խաթարում է հակամարտության դրույթների իրականացումը և հրաժարվում վերադարձել բոլոր ռազմագերիների և պատանդի կարգավիճակով գտնվող քաղաքացիական անձանց։ Այս համատեքստում գործընկերոջս ներկայացրեցի միջազգային հանրության մոտեցումները և մեր հարևան երկրի հասցեագրված կոչերը կատարելու իրենց միջազգային պարտավորությունները։ Եվս մեկ անգամ վերաստատեցի մեր հստակ դիրքորոշումը, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը հեռու է կարգավորված լինելուց։ Բացառապես խաղաղ բանակցությունների միջոցով է հնարավոր հասնել համապարփակ քաղաքական կարգավորման, որը հաշվի կառնի բոլորի իրավունքները և խաղաղություն ու կայունություն կբերի հարավային Կովկաս։ Եվ նման կարգավորման հիմքում պետք է առաջին հերթին ընկած լինի Արցախի կարգավիճակի որոշում այս սահմաններում, որտեղ ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը։ Կարգավորման սկզբունքները մշակվել են ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության կողմից, և մենք շագրգռված ենք միջազգային հանրության կողմից միջնորդական մանդատով ոշտված այդ ձևաչափի գործունեության առավել ամրապնդման և ակտիվացման մեջ։ Հայկական կողմը կիսում է Մինսկի խմբի համանախագահ երկրների միասնական դիրքորոշումը, որը ներկայացվեց ապրիլի 13-ի հայտարարությամբ առայն, որ հատուկ ուշադրություն պետք է դարձնել վերջնական համապարփակ և կայուն կարգավորման ձեռքբերմանը կողմերին հայտնի տարերի և սկզբունքների հիման վրա։ Անդրադարձ կատարվեց նաև Արցախում առկա հումանիտար խնդիրներին։ Արցախում կենսապայմանների վերականգնման նպատակով ձեռնարկվող քայլերի համատեքստում կցանկանայի ևս մեկ անգամ իրախտագիտությունը նշել ռուսական կողմի ջանքերին։ Այսօր արցախցիների համար առավել քան կարևոր է մարդկանց իրենց տուն վերադառնալու, ենթակառուցվածքների, բնակելի ֆոնդի վերականգնման, բնականոն կյանքի հաստատման, առողջապահության հետ կապված խնդիրների լուծումը։
Միջազգային համապատասխան կազմակերպությունների Արցախի վերականգնման գործընթացի միանալու հարցի շուրջ կարծիքների փոխանակման ընթացքում վերահաստատեցի, որ Արցախ մարդասիրական հասանելիությունը չպետք է քականացվի, խոսքը համընդհանուր մարդու իրավունքների պաշտպանության մասին է, որը չպետք է պայմանավորված լինի կարգավիճակի վերաբերյալ ընկալումներով։ Արցախի Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ հայտնված բազմաթիվ մշակութային, այդ թվում կրոնական հուշարձանների պահպանման խնդիրը շարունակում է մնալ առավել քան արդիական։ Ադրբեջանական կողմի շարունակվող վանդալիզմի դեպքերի լույսի ներքո այս խնդիրը պահանջում է անհապաղ միջազգային ներգրավում։ Անվտանգության, ինչպես նաև տարածաշրջանային զարգացման հարցերը նույնպես եղել են մեր քննարկումների կենտրոնում։ Տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակման հարցի համատեքստում նշվեց, որ տարածաշրջանային հաղորդակցությունների բացումը կարող է ստեղծել նոր հնարավորություններ, այդ թվում դիվերսիֆիկացնել Հայաստանի և Ռուսաստանի միջև լոգիստիկ կապը։ Հունվարի 11-ի Եռակողմ հայտարարությամբ ամրագրված են այդ գործընթացի հստակ շրջանակները։ Անդրադարձանք ՄԱԿ, ԵԱԿ, ԵԽԽՎ, ԵԱՏՄ, ՀԱՊԿ, ԱՊՀ և այլ միջազգային բազմակողմ հարտակներում փոխգործակցության հարցերին։ Մտքեր փոխանակեցինք տարածաշրջանային և միջազգային օրակարգի մի շարք հարցերի շուրջ։ Կցանկանայի եւս մեկ անգամ